Ալիքներին նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Այսօր մայիսի 8-ին Խաթ Գրիգորի Խաչատրովի եւ Սեյրան Օհանյանի այդ թվում 11 անձի գործն է մտել դատարան, արդյոք խորհրդանշական չէ այսօրով նման զինվորականներին դատելը։ Դա ամոթը, ամոթ, որովհետեւ այն մարդիկ են, որոնք որ հաղթանակն են մեր երկրին եւ որոնցով սերունդներ են մեծացել։ Իսկ այսօր ամեն ինչ արվում է, որպեսզի մենք ունենանք այն հերոսներին, որոնցով սերունդ մեծացնենք։ Որ կողմ նայում ես, կամ դատի մեջ են, կամ դատվում են, կամ խոսկագրում, որ դեր կդատեն, ու սա ուղղակի խայտարակությունը, այսպիսի բան անել չի կարելի։ Եթե ունեին ասելիք, կարող են առանձին հանդիպել զինվորականների հետ, փորձեին շատ ներքին այդ հարցը լուծել, ոչ թե այսենց ու մարդիկ էլ գան ու հասկանալի չի ինչ է փակ դատավարությունը, ոչ մի կերպ հասկանալի չի։ Ինչու է արվում, ասում եք, այսպես է արվում, ինչու է արվում, ինչ նպատակ են հետապնդում իշխանությունները։ Տեսեք, միշտ անկախությունից ի վեր մեր երկու ինստիտուտ որոնք համարվել են կայացած, դա միշտ եղել է բանակը և եկեղեցին, դներեք, եկեղեցին և բանակը, վերջի տարիները երկու ինստիտուտն էլ ամեն կերպ քարկոցում է, ամեն կերպ սա արվում է նրա համար որպեսի բանակի հեղինակությունը հնարավորինս որքան հնարավոր է հավասարացնել համարյա պլինտուսի մակարդակին կներեք։ Տենց բան անել չի կարելի, բանակը այն ինստիտուտն է երկրի, որը որ մեր այսօրն է, վաղն է, վաղը չէ մյուսօրն է, որովհետև ամեն ինչ մեր բանակի ձեռքն է, մեր զինվորականների, մանավանդ Խաչատուրովի պես գեներալը, որը որ թեկուզ նույն Սեյրան Օհանյան։ Այդ կերպ ազգին իմունիտետից են զրկում, որ չկարողանա պայքարել, ինչ խնդիր են լուծում, այսինքն ինչ այս խաղաղության օրակարգերին են նախապատրաստում այս կերպ, փորձում են հերթական փաստաթուղթը ստորագրել, որով էլի ինչ-որ բան են կորցնելու։ Ես չգիտեմ իրանք ինչ են պատրաստում անել, բայց այն փաստը, որ ամեն ինչ արվում է, որպեսի հայ ընտանիքում տղա երեխայի բանակ գնալը ամեն կերպ խոչընդոտվի, ամեն կերպ ազատեն, տենց բան եղել է, բայց այն ժամանակ, եթե դրանք եզակի դեպքեր էին, այսօր համատարած չեն ուզում երիտասարդները ծառայեն բանակում, ու մեծամասնությունը, բոլորի մասին չեմ կարող ասել, որտեղ ունենք հերոս տղաներ, խելացի տղաներ, որոնք պատրաստ են այսօր գնան և ծառայեն հայրենիքին, բայց այսպես բան չի կարելի, որտեղ այսպես հեղինակազրկել բանակը նշանակում մենք վաղը չենք ունենալու զինակոչիկ։ Պարոն Թոխատյան, եւ ամփոփելով թերևս, կխնդրեմ նշեք, թե երբ այս մտահոգությունները, հանրային մտահոգությունները կվերածվեն հանրային գործընթացների եւ կունենանք հակազդեցություն ձեր ասած այսպես իշխանությունների օրակարգերի, որոնք միտում ունեն թուլացնելու, նսեմացնելու բանակը, եկեղեցին, պետությունը, ընտանիքը։ Գիտեք, Աստվածտար, որպես ես իմանա, երբ դա կլինի, որովհետեւ երբ մենք պարզենք, թե երբ դա կլինի, այ արդեն կարող ենք պարշակատով գնալ դեպի այդ օրը, որպեսզի սա ամեն ինչին վերստրվի։ Այսօր դեր հասկանալի չի, որովհետև ես կարծում եմ, որ մեր հասարակության բավականին մեծ հատված դեր պատրաստ չի դրան։ Միգուցե տանը, խոսակցության ժամանակ, խոհանոցում, գիտեք, մի ժամանակ սովետական միությունն էր տենց, ինչի դժգոհում էր, խոհանոցային խոսակցություններ էին կոչվում։ Այսօր մենք հասել ենք այդ նույնին, միգուցե տանը նստած խոհանոցում զրուցում են, բայց հենց հերթ հասնում է որևէ գործողության, չգիտես ինչի, հետ են կանգնում իրենց անելիքից։ Այսօր զոհված զինծառայողների ծնողները հայտարարություն են տարածել և իրենք ասում են, որ լինելու են պայքարի առաջամարտիկներից, քննարկումների են հրավիրում։ Ես հիշում եմ, որ պատերազմից հետո դուք իրենց որդիների լուսանկարները նաև ձեր ձեռքին ակցիաներ էիք իրականացնում, հիմա կմիանաք իրենց և կարող են զոհված զինծառայողների ծնողները լինել այն անձիկ, ում շուրջ հանրությունը կհամախմբվի։ Մենք հիմա էլ ենք աշխատում ծնողների հետ, գիտեք, ուղղակի միգուցե իմ լինելը այդքան էլ հանրայնացված չի, որովհետև այսինքն ես փորձում եմ այն հանձնարարությունները, որոնք իստում են և որ ես պետք է անեմ, հանգիստ անեմ իմ գործը, այսօր ուղղակի այստեղ եք, դա համար մեր զրույցը տեղի ունեցավ։ Այսինքն դուք
ժողած ինձ առայողների կողքին եղել եք, հիմա էլ կշարունակեք իրենց հետ պայքարը։ Բնականաբար, համ իրենց հետ միասին, համ բնականաբար այն ծնողների կողքը, ում երեխաները մինչ հիմա կամ գերության մեջ են, ու դա էլ ես կարծում եմ, որ մեր երկրի ոչ միայն դժբախտությունն է, այլ խայտառակությունն է, երբ որ համարյա մաթեմատիկ խոսում են, մենք ամեն ինչ անում ենք, այդ ամեն ինչ անելու դեպքում ինչ-որ բան է ստացվում, տեսնում ենք մի քիչ մեզանից ենքում ռուս-ուկրաինական պատերազմը, անընդհատ ինչ-որ գերիներ փոխանակում են, բերում են, կարողանում են պայմանավորել, լավ, մենք չենք կարողանում մեր տղաներին վերադարձնենք, կամ մինչև հիմա անհայտ կորածներ կան, դա խայտառակություն չէ։ Հիմա ուղարկավորություններ կան, կամ լեգիտիմացնում են, օրինակ հենց Թուրքիայում 33 ռազմագերիների մասին խոսույթը, որը այս պաշտոնական շրջանակներ են, կասկածելի թիվ է, 100-ի մոտ տվյալներ կան մեր իրավապաշտպանների մոտ, բայց պաշտոնական շրջանակները եւ Ադրբեջանը համառորեն նշում են 33 ռազմագերիներին մասին, ինչ միտումով։ Գիտեք, երբ որ հակահարված ինչ որ մի կողմը չի ստանում, ինքը միշտ իրանը պնդում է, իրանը տանում է առաջ, իսկ մենք հակահարված համարը չենք տալիս։ Պարոն Թոխատյան, դուք նշեցիք, որ չգիտեք, թե երբ կարող եք հասնել հանգուցալուծման, այսպես ասած, բայց որոնք են հասնենք, բայց որոնք են այն գործողությունների փուլերը կամ գործընթացները, որոնք պետք է կատարվեն եւ հասարակությունը դուրս գա թմբիրից։ Հավատացեք, արվում է, գործողություններ արվում է, որովհետեւ այսօր կա հիասթափություն, բնականաբար մեր ընդդիմության, այսինքն կուսակցական ընդդիմությունների հանդեպ կան անհավատություն, կա անվստահություն, կա ու մեղքը անկեղծ ասած ընդդիմության վրա է, ոչ թե ժողովրդի։ Ծնողների ծնողներն էլ այսօր նշում էին, որ իրենց քվե չեն տվել, որ իրենք գնան ազգային ժողովի ինչ որ հարկային օրենսգիրք քննարկեն։ Դրա համար էլ ես կարծում եմ հիմա անընդհատ ստեղծում են խմբեր, քիչ-քիչ այդ խմբերը սկսում են իրար հետ համագործակցել, տա աստված լինի հաջողություն։